պահին ձերբակալվել է Գյումրի քաղաքապետը եւ գրած էր 7 ան, ինքն էլ հետ է մի խոսքով 8 անձ։ Ինչպես է գնահատում վերջին օրերին արքեպիսկոպոս ձերբակալեցին, կալանավորեցին, հիմա պետք է օրենքը չխախտել։ Օրենքը պետք է չխախտել։ Պետք է չխախտել օրենքը։ Մինչև կալանավորումը բազմաթիվ քրեական գործեր կային նույն քաղաքապետի հետ առնչվող եւ իր շրջապատին առնչվող։ Հիմա այնպես ստացվեց, որ այսօր եկավ, համընկավ այդ կալանավորումները, չգիտեմ, կալանավորումը թե ձերբակալությունը։ Դուք Փաշինյանի ելույթը չի, որ ազդակը հանդիսացել, որ սույն Վարդան Ղուկասյանը, դուք բազմաթիվ ռեպորտաժներ եք արել եւ ես էլ երբ որ 2 տարի ղեկավարել եմ աղետի գոտին, այնքան հարցերի հետ եմ առնչվել, բայց ես չեմ ուզում այդ մասին խոսել կամ անմեղության կանխավարկածի հետ կապված ինչ որ տիրույթ մտնել, երբ որ պրոցես է սկսված եւ պրոցեսը եթե իրավականից դուրս է գա, ինքը ունի նաեւ իր շարունակությունը դեպի նույն դատարանը, որը մարտի 1-ով որոշում կայացրեց, որ մարտի 1-ի բացահայտված լինելը առկա է։ Այ ինչու մենք առկա այդ իրավական իրավիճակը չենք տալիս իրավական գնահատականների տեսքով, եւ ես դա տեսնում եի, որ նաեւ գլխավոր դատախազությունը անելիք ունի նույն մարտի 1-ի բացահայտված լինելի կապակցությամբ։ Սա չեք համարում ճնշում ընտրված համայնքապետի նկատմամբ։ Ոչ, ոչ։ Պարոն Քոչարյան, նաև երեկ հայտնի ձայնագրության մասին խոսենք, հա, որ Սամվել Կարապետյանի հանրահավաքին փաստորեն գումարով դա էլ պետք է ուսումնասիրել, ասած գլխին գումար են տալիս։ Չէ, չէ, բնականաբար մեր երկրի դժբախտությունները սկսել է նրանից, որ մենք մեր ժողովրդից խլել ենք անկախ կամ արտահայտման իրավունքը։ Գումարով են առել, նվերով են առել, պաշտոնով են առել, դա պետքա բացակայի։ Եվ վերջին հաշվով, եթե մենք այդ խնդիրները չհաղթահարենք վերջնականապես, դա անընդհատ բերելու է կոլապսի, իսկ այդ կոլապսը խոչընդոտ է մեր երկրի զարգացման համար։ Այնպես որ գումար բաժանելը մեծ թվում է, որ մնացել էր հետևում, բայց պարզվում է, եթե ձայնագրությունները ճիշտ դուրս գան, այդ դեպքում այդ ձայնագրությունների մեջ ներառված արտահայտությունները, որը հիմնավորվի, այդտեղ պետքա կալանավորումները չուշանան, որովհետև նաև այդտեղ ունենք բազմաթիվ նախադեպեր, հենց նման դրվագներով բազմաթիվ մարդիկ ձերբակալվել են, հետո կալանավորվել են, վերջին հաշվով այդ երևույթը պիտի արմատախիլ արվի ամբողջ ծավալով։